Դարերից եկած մարդիկ դեսերտ համարել են այն սնունդը, որ իրենք կերել են իրենց հիմնական սննդից հետո։ Բայց հիմա որ այսպես ամեն ինչ խառնվել է, մարդիկ սկսել են խառը տեղեր ամեն ինչ, այդպես դրա համար էլ մեր այս համատարած այս գիրացումը, այս հիվանդությունները, ինսուլին ռեզիստենտականություն, շաքարային դիաբետ, եթե դուք հասկանաք որն է դեսերտը, նախ եւ ընտրեք ճիշտ դեսերտը եւ ուտեք որպես դեսերտ, նախ եթե լավ սնվեք մինչ այդ չեք կարող ուտել մեծ քանակությամբ եւ եթե փոքր քանակությամբ արդեն ուտելու դեպքում ձեր հագեցվածությունը եւ ուղեղը եւ ձեր ընդհանուր մարմինը կհասկանա, որ ինքը կերավ դա, ինքը դա ուզում էր եւ կերավ, բայց դրանից հավատացնում եմ չի լինի նույն հորմոնային արձագանքը ձեր օրգանիզմի կողմից, ինչպես կլիներ, եթե դուք դա ուտեիք որպես հիմնական ուտեստ։